Կա, ես գիտեմ, որ դուք են մարդիկ, որ կամ թեկուս հենց Երևանի համար դուք հարազատ մարդիկ եք, մի տուն ասա, մի ընտանիքը տարբերություն չկա, ուղղակի Աստված տարբեր ձևերով աշխատում, կա ժամանակ էստեղ կարիք կա, այնտեղ կարիք կա, կարևորը, որ Աստված է գործում, կարևորը, որ մենք ճիշտ տեղում ենք, գտնվում ենք ճիշտ տեղում, ճիշտ եկեղեցում, ճիշտ գործերի մեջ ու ճիշտ բաներ ենք անում։ Ոչ թե մենք, ես ինձ մխիթարում եմ կամ ձեզ եմ, այսպես ասած, մխիթարում կամ ոգևորում կամ չգիտեմ ոնց ասեմ, բայց մենք պետք է միշտ իմանանք, որ ճիշտ տեղում ենք, թե չէ։ Ճիշտ տեղում ենք ու ճիշտ բան ենք անում, թե չէ։ Ու ասեմ ձեզ, որ Փառք Աստծո, որ Աստծո ողորմությամբ ճիշտ տեղում ենք, ճիշտ բաներ ենք անում, ու ով էլ ուզում է մեզ ինչ ասի, անուն կպցնի, չգիտեմ ես իմ ինչ ասի, մեկ է, մենք գիտենք, որ Աստծո գործն ենք անում, Աստծո լավ, այսպես ասեմ, Աստծո համար ենք անում։ Մի քիչ առաջ դու զոհաբերություն էիր տալիս, ես նստած լսում եմ, գիտես ինչ կա, ես հաստատ գիտեմ, որ ոչ թե դու ոգևորված հովիվի քարոզից կամ խոսքից տալիս ես, որտեղ ինքը ասում է դրա համար տալիս ես, այլ դու հստակ գիտես, որ Աստծուն ես տալի, ու այդ գումարը չես ափսոսում, ու չես էլ մտածում, շատ տվեցի, քիչ տվեցի, արժի, չարժի, ինչ է լինում եւ այլն, դա ամենաուժեղ բանն է։ Նույնպես քարոզիչների համար շատ կարևոր է, որ գնում ես մի եկեղեցի, դու ուզում ես հասկանաս, այդ եկեղեցին ինչ հիմքերի վրա է, այդ եկեղեցին Աստծո հոգին ընդեղ շարժվում է, ու դու նույնպես կարող ես գալ, ես ինքս անձամբ, որ գնում եմ տարբեր եկեղեցիներով, վերջերս մի քիչ հումորային է ստացվում, մի քիչ կես կատակ, կես լուրջ, այնպես է լինում, որ օրինակ ինչ-որ մի եկեղեցի, երբ որ գնում եմ, ոնց որ Աստված այդ եկեղեցուն նմանացնում, ոչ թե նմանացնում, համեմատում է ինչ-որ մի անտառային կենդանու բնորոշ բնավորության հետ կապված, օրինակ մի տեղ էի ու հոգին սենց արեց, ասեց, «Այս եկեղեցին փիղ եկեղեցի է»։ Ու սենց ուրشادիր նայում են, զարմացած հովիվն է կողքս, ասում եմ, «Ինչա, վատ է»։ Չի, ասում եմ, «Լավ է»։ Ասում եմ, «Բարո, լավ է, ուրախացեք»։ Մի ուրիշ տեղ էի գնացել, ոնց որ Աստված ասի, որ «Այս եկեղեցին շատ նման է այսպիսի կենթանու տեսակ կա, որ նապաստակ չէ»։ Դրա մյուսը ճագար, հա, կրոլիկ ռուսերեն, հա, այս հիմա կրոլիկ բառը արդեն, որ բազմանում է անընդհատ, լսում եք, անընդհատ բազմանում է, ու այդ եկեղեցին նման էր, ինչով էր նման, որ անընդհատ բազմանում է, հա, բազմանում է, այդ եկեղեցին մի հատ տարածքա վերցնում ու սկսում է բազմանալ, այդ բազմանալու բնութագիր բանն է, ես ուզում ձեզ այսօր բան անել, որ օրինակ գնացել էի Վրաստանում, երբ որ նորից այս բանը ասեցի, այդ եկեղեցուն հայերեն մոռացել է այդ բանը ոնց է, ճագար բառը ոնց է հայերեն, հիմա անգած մտածում եմ, ասում եմ, ոնց որ ձեր եկեղեցին նման լինի այս կենթանուն, ուզում եմ հիշեմ այդ ռուսերեն բառը, ոչ զայչիկն է հիշում, ոչ կրոլիկը, երկուսն է թռել է մտքիցս, հիմա սենց ուզում ասեմ, այս հովիվը նստած վախեցած ես մտածում ա, տենաս ինչի հետ է համեմատեմ, ես խայտառակ չլնենք, սենց ասեց, «Աբիզյանը»։ Ասի նետ, ասի չէ, եղբայր, ինչ Աբիզյանը, ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, ու նոր հիշեցի այդ կրոլիկ բառը, ու ասում եմ, կրոլիկ կատորի ռազմաժայեցը, որը բազմանում է, որ ինքը անընդհատ բազմանում է, գիտես, դրանք բնութագրիչ բաներ են, այդպես ուղղակի կա, այդպես եկեղեցական քաղաքականության մեջ, դա կարող է ձեզ ծանոթ չի, բնութագրում են եկեղեցին ըստ իր աճի, դրանք գիտես ովքեր են, մարդկանց խմբեր կան, իրանք գնում են եկեղեցիներով, քաղաքներով գնում են ու տեսնում են, քանի եկեղեցի կա, ինչ ձևի եկեղեցիներ են, քանի անդամներ ունեն, քանի հավատացյալ կա, տենց մարդիկ կան, մեր մոտ Երևանում մի անգամ եկել են, մեզ լիքը հարցեր էին տվել ու իրանք հետո պատմություն են գրում, ու շատ հնարավոր է, որ պատմությունը գրվում է, մենք չգիտենք ուղղակի, կարող է Ստեփան Ավանի մասին էլ գրվի, չէ՞, որ իրանք քաղաքի կենտրոններով որ գնում են, նույնպես հարցում են շրջաներում եկեղեցիներ ունեք եւ այլն, ու սենց խոսքից խոս գնում ա։ Հիմա դուք նստած մտածում եք, բա մեր եկեղեցին ինչի ա, չէ՞ նման ձեր աչքերից ոնց որ դակը։ Ես չգիտեմ, հլը չեմ ստացել, ոչ թե չեմ ստացել, պետքա հոգինն ասի, հոգին որ չասի, ես ինձանից ո՞ չեմ հնարելու։ Հետո սա անես չի, որ դոկտրինա ա, անես չի, որ ամեն քարոզիչ գալիս ա այդ բանը ասում ա, սա ուղղակի սա ես եմ, չգիտեմ, իմ մոտ է հատենց, մի տեղ էի, ոնց որ սենց առուծի խորհրդապատկեր եկավ,
գեղեցու համար ու իրանք ուրախացան, որ ասեցի առյուծ ուրախացան։ Գիտես, երբ որ մի լավ բան ես ասում, ուրախանում են, բայց գրավում են այդ տեղը, թե չէ, այստեղ արդեն հարց է։ Մեկ մի տեղ ասեցի արծիվի նման, ասես ճախրում արծիվն էլ, չէ՞։ Շատ լավ է, որ բնութագիրը կա, բայց մենք կգրավենք այդ տեղը, թե չէ։ Նույնպես դու տեսնում ես այդ եկեղեցու Աստու հոգին գործում է, որ կոնկրետ ձեր եկեղեցու մասին եմ խոսում, մանդատով եկեղեցի է։ Հիմա մի քիչ գովում եմ ձեզ։ Մանդատը, գիտես, որ նա էնա, այն ինչ որ Աստված վերևից մանդատ է տալիս, այսինքն ձեզ ուպալ, ռուսերեն բառը ուպալնամոչի, լիազորումա այս քաղաքի մեջ գնալու անելու իր գործերը։ Ու մեկը չի կարա ասի, հա բայց դու ով ես, որ քար ուզում ես Աստու խոս, կամ չգիտեմ ինչ որ բաներ ես անում, դու լիազորված մեկն ես։ Ունի մանդատ, ունի հիմքեր, շենքը, կառույցը, կառույցա, չէ՞ նույնպես եկեղեցին, ու հիմքերի վրա է, հիմքեր կա, ես տեսնում եմ հիմքեր, ամեն անգամ գալիս եմ, ստեղ տեսնում եմ 20 տարի առաջվա մարդիկ նստած, դրանք հիմքեր են, որ կան ես եկեղեցում, նույն ձևով գաս Երևանում, դու կտեսնես, հիմքեր կան, չգիտեմ ինչ քանի կարող եմ ասեմ, մենք կան 30-ից ավել տարվա ծառայողներ ունենք մեր եկեղեցում, տնային խմբակի ավակներ, կամ կարող է այս պահին ոչ մի բան չի անում, բայց ինքը հարել է ժամանակին, ու մենք հպարտանում ենք իրանց, որտև դրանք հիմքեր են, հիմքեր, որի վրա կառուցված է եկեղեցին, շատ լավ է լինել դա, ես էլ հեսա շուտով արդեն անցնում եմ իրան չարքերը, 30 տարին հեսա կլերանա, 94-ն ենք իմա, 24-ը անցնում արդեն, հեսա ես էլ եմ անցնում էդ 30-ականների շարքը, որը ծառայում են 30 տարի, ու գիտես ինչ կա, շատ լավ է, այդ նշանակում է եկեղեցին, ոչ թե ինքնակոչիկ ինչ-որ մեկն է, որը հայտնվել է քաղաքում ու ինչ-որ բաներ է անում, ինչ-որ բաներ, չգիտենք, ինչով են զբաղվում, օրինակ, որ եկեղեցու մասին հարցնում են, ասում են, այդ կյանքի խոսքը Ստեփանավանում ինչով է զբաղվում, կամ մեզ ինչ քաղաքում, լավ, իրանք ինչով են զբաղվում, ես մի անգամ Էշմիածին քաղաքում, երբ որ հովիվ էի սրանից շատ տարիներ առաջ, ես մի օր մեր ավակներին հարցրեցի, ասի, լսի, օրինակ, քաղաքում մեր մասին խոսում են, թե չէ, իհարկե լավ հասկանում են, որ շատ ժամանակ կարողա չեն էլ խոսում, որովհետև մտածում են, ասում են, հա դե բան, խումբ մի հատ հավաքվել է, իրանք իրանց համար հավաքվել են, բայց գիտես, այդ խումբը իրանց Աստված կարող է փակել է շատ ժամանակ, որ իրանք չհասկանան, իրանք ինչ մեծ գործեր են անում, այդ փոքր խումբը ինչ մեծ գործեր կարող անի, ու մենք կարող են նեղանանք, ասենք, այդքան բաներ ենք անում քաղաքի համար, ազգի համար, մի հատ մեզ բանի տեղ չդրեցին, մի հատ չպարգևատրեցին, մի հատ հովիվին չկանչեցին, ռայսովետ, չգիտեմ, ռայսովետ կա հիմա, չկա, չէ ռայսովետ, շրջսովետ չկանչեցին, մի հատ մեդալ չտվեցին, կամ մենք այս քանի տարվա ծառայող ենք, մի հատ պարգևատրում, մի հատ չգիտեմ ինչ, հաճելի կլինի իհարկե, բայց գիտես ինչ կա, մենք իմանում ենք, որ մենք գիտենք, որ Աստու համար ենք անում, Աստու համար ենք անում, ու վարձքն էլ Աստուց լինելու է, հաստատ լինելու է, 100% բան եմ ասում, եթե նույնիսկ մարդը չգնահատի, ես էլ եմ շատ բաներով անցնում, գիտես, որ ես ասում եմ 30 տարի, դրանց չի է, որ այդ 30 տարի սենց բանի մեջ է եղել, փարքի մեջ մտել եմ եկեղեցի, ինձ ձեռների վրա տարել են, բերել են, կամ ես էլ շատ բաներով եմ անցել, ու գիտես ինչ կա, շատ ժամանակ սպասում ես, ինչ որ միաց ենց վարձատրման կամ չգիտեմ ինչի, բայց հոգին ասում է քո վարձքը Աստուծա, ասում է դու վարձք ունես, ու դա ինձ հերիք է, դա ինձ հերիք է, չնայած որ մարդիկ են գնահատում, ինչի չէ, ես օրինակ այսպես եմ մտածում, որ ինձ ավելի շատ գնահատում են, քան թե ինձ քննադատում են, չնայած որ շատ հնարավոր քննադատողներ ունեմ ես, հնարավոր է մարդիկ կան, որ չասեմ նախանձողներ, այդ բառը այնքան շաբլոնա դառը արդեն Հայաստանում, չեմ ուզում դաժե մտածեմ, նույնիսկ մտածեմ դրա մասին նախանձողներ, հա կան, բայց ես սենց եմ մտածում, ինձ ավելի շատ սիրողներ կան, քան թե չսիրողներ, ինձ ավելի շատ հարգողներ կան, ու ես տեսնում եմ, որ իմ մտածելակերպից է նույնպես կախված իմ կյանքը, թե չէ հակառակ դեպքում գիտես ինչ, հանկարծ ես ինձ կզգամ արհամարված, լքված կզգամ, հանկարծ մենակ կզգամ, չեմ հասկանում, հենց ոնց ասեմ ձեզ, որ պարզ լինի,
ու դրա համար հանկարծ մենակ չզգաս քեզ, լքված մենակ, չգիտեմ ոնց, այստեղ մենք աղոթում ենք, ինչ որ հանկարծ մի հատ հոգի անցավ աշխիս առաջով, ու Սուրբ Հոգին ասում է ինքնասպանության հոգի, հիացի հլը հենց հիմա հոպ, ստեղից դուրս, դուք ասես տենց հեշտ կարելի է տշել, դու սկցել, այո, իրա, եթե դու գիտես դու ով ես, իսկ իրանց բռնացրել ես, խոսքը ասում է, եթե բռնվավ 7 անգամ ավել հետ է տալու, բռնել եմ, պետք է հետ վերադարձնես ու դուրս դու տեղ չունես, ինքնասպանության հոգի, չգիտեմ ինչ որ լքվածության հոգի, ես դուրս եմ հանում Հիսուսի անունով, դու տեղ չունես մեր շարքերում, Աստծո եկեղեցում, դու չես կարա վնաստաս կամ չգիտեմ, հանգարես Աստծո գործը, ինչ որ Աստված անում, որտեվ Աստված որ անում է, ոչ մեկ դեմը չի կարա, ահի, ամեն, իսկ ձեր եկեղեցին մանդատով եկեղեցի ես, ասում եմ, երեկել եմ ասել, սորել եմ ասում, հիմքերով, մանդատով, ոծությունով, հանձնարարությունով, ռեալերում, հոգևոր աշխարում քաշ, ու գիտես բնական է, այդ ձևի եկեղեցիների վրա Սատանան առաջինն է ուզում հարցակվի, չգիտեմ ինչ էր անի, ես իմ նույն ձևի Երևանում խփեց հովիվին մեր, ես չեմ սիրում բարերով, անուններով խոսալ, իհարկե սիրուն չի, բայց սենց է խոսք ասում, խփեմ հովիվին կցրվի հոտը, հարկասու որ Երևանի եկեղեցին կյանքում չցրվեց, չցրվեց, շատ չվնասվեց, չգիտեմ, չնայած ուզողներ շատ կային, որ մարդիկ են եղել, ժամանակին մարգարեացել էին, ասել էին, այդ կյանքի խոսքը փլվելու է շուտով, ու պահեր է եղել, պատմության ես մեր 30-ականի տարվա մեջ, որ թվացել է ոմանց, թե հեսա քանդվում այդ եկեղեցին, ու նույնիսկ ինչ-որ մեկը ասել էր, հեսա գալու են շենքը ձեռներից առնեն, դու գիտեք Երևանում այդ մեջ շենքը որ կա, հեսա գալու են շենքը առնեն, ու գիտես նենց լուրջ էին խոսում, որ մի քիչ էլ միամիտ թույլ էմոցիաներից թույլ մարդ լինեիր, կարող է հավատայիր իրանց ասածներին, բայց հետո հասկանում ես, որ ախր Աստծու ձեռից ով կարող է տանի, չի կարա տանի Աստծու, կամ Աստծու ձեռը ով կարա խանգարի, քանդի, կամ երբ որ մի բան Աստված սկսել է, մինչև վերջել տանելու է, ու դու հետ ժամանակ գիտես ինչ ես անում, հանգստանում ես, գրավում ես քո տեղը, ու Աստված ուզում եմ ձեզ խոսք ասեմ, որ ինչ որ Աստված սկսել է, նա մինչև վերջ ավարտին կանցկացնի, ու եթե մի բան Աստված խոստացել է քեզ անձամբ քո համար, քո ծառայության, քո ընտանիքի համար, ես տեղ շատ եմ եղել, մարգարեացել եմ, ձեր համար շատերի համար աղոթել եմ, ես չեմ մոռացել, ինչ եմ աղոթել, ինձ հետաքրքիր է, նույնպես ամեն անգամ գնալ գալուց, տեսնեմ ինչ լավ լուրեր ունեք, ինչ նորություններ, ոնց է քաղաքը աճում, ոնց է քաղաքը բարգավաճում, տեսնում եմ հողերը դրել են ինձ գներով են ծախում, ոնց որ բանում լինենք, հավայան կղզիներում. Ու հավայան կղզիներում հողեր չկա, ծովեր կան ավելի շատ, բայց համեմատություններ եմ ուզում անեմ, որ Աստված օրնում է ձեր քաղաքը, ռեալ բան եմ ասում, ես տեսնում եմ, Աստված օրնում է, այս քաղաքում, այս տարածքում կարելի է գալ, առանձնանալ, գնալ սարը, խոսք ստանալ քո ապագայի համար, պատկերացրու Երևանից մարդը գալիս է, ասես որ խոսք ստանա իր համար, դու ինքդ ստեղ ես, դու կարաս գնաս խոսք ստանաս, այդ նույն սարերը, եթե տեղերը չգիտեք, կասեմ ուր գնաք, ասեմ, հա, ուր, Արմանեսի սարը, մեկը տարբերակա, մեկը դա է ճիշտ ասում, տեղեր կան, իրոք տեղեր կան, որ կարելի է իրոք Աստծուց ստանալ, Աստծու հետ հանդիպում ունենալ, այդ մանավանդ այս ձեր բաները, որ կա, այս լորի բերդից սկսած այդ բացվածքը, չէ, այդ բացվածքը գնում է, ես իմ ուրա չէ ասնում, մանավանդ այդ Ալավերդի գնալուց, որ ես կոմով գնում ես, սա ամբողջ ճանապարհը, դու գիտես, որ Աստծու փառքը այդտեղ երևում է, այդ մասում, ամեն, այնպես որ Աստված օրհնի Ստեփանավանը, ու թող տաշիրն էլ օրհնի, եթե տաշիր ցիկ աստեղ, մերն է էլ ինչ չի, որ հեռու է, երեք նեղացան, որ տաշիրցիք էստեղ էին, Ստեփանավանից խոսացի, ասին տաշիրն էլ, ասի հա բա տաշիրն էլ, ինչ չի, որ տաշիրը ուրիշա, լորվա մարզը, այսպես ասենք, ինչի չէ, որ, այս ձեր տրաֆարետները որ կա չէ, որ մտմես Ստեփանավան,
երկու հատ է գրած։ Մի հատ գրած է Ստեփանավան, որ մտնես, ուշադիր եղել եք, տեսել եք, մի հատ էլ հետևից նորից մի հատ էլ է գրած։ Այսինքն դե պարզը հասկացանք Ստեփանավան, հետևից մի հատ էլ է Ստեփանավան։ Նես չի որ կիլոմետրաժով է, ուղղակի դատար գրած է Ստեփանավան։ Այդ է հին ու նորը ու մնացել է։ Ու գիտես ինչ, ու մտնելուց այնպես ցանկություն է։ Ես ամեն մտնելուց այդ բանը ասում եմ Աստված օրինի Ստեփանավանը։ Երկել կա այտենց նույնիսկ։ Գիտեք որ երկ կա։ Մենք օրնում ենք Ստեփան։ Մենք օրնում ենք, այո, մենք պետք է օրնող լինենք։ Օրնող լինենք, որովհետև Աստված մեզ դրա համար էլ դրել է։ Ամեն։ Ու ես գիտեմ, որ սատանայի մոտ ոչ մի բան էլ չի ստացվի։ 100% բան եմ ասում։ Ինքը փորձում է անի բաներ, չգիտեմ ինչ, ես իմ մեր հովվից պատմեցի, չէ, ես որ ոնց որ, բայց ես նայում եմ ոնց է Աստված աշխատում իր կյանքում, իր ընտանիքում, չնայած այդ բոլոր հարցակումների ու այդ ոնց ասեմ, այդ պայմանների կամ այդ պայմանների տակ շատ ժամանակ ենք ասում, մենք չենք կարա այս պայմաններում աշխատենք։ Մեկ-մեկ գիտես, այնպես նրբիկ ենք դառնում, ասում ենք, մենք այս պայմաններում չենք կարա աշխատենք, սենց չի լինի, մենք չենք կարա գործենք, ծառայենք։ Գնացի Հովհ Արտուրին տեսա նորից, վաղուց չենք տեսել, ուզում էի տեսնել, ինքը դա չի կարողանում, չէ՞ գա։ Թղթերի համար։ Այո, դե այնտեղը տենց է, գիտես, երբ որ ինքը այնտեղից մեկը ասում է, դե թղթերի պատճառով չեմ կարող գամ, մեզ թվում է, թե հա, կատակ են անում, դե ինչա, լուծեք եկեք, չէ, ես ինքս ընկա այնտեղ, հասկացա, այդքան էլ հեշտ չի։ Մի առժամանակ այնտեղ պետք է ապրես, որ այդ պետությունը տեսնի, ով ես, դու ինչ ես, կարող է չես դիմանում, ինչ որ վատ արարք ես անում, բռնի քեզ թուղթ տա, հետո փոշմանի։ Ուզում է հասկանա, պետությունն էլ է ուզում հասկանա, ով ես դու, ում ա թուղթ տալիս։ Ու երբ որ գնացինք, շատ ուզում է իրան տեսնենք, բոլորս էլ ուզում ենք իհարկե տեսնենք իրան, կարոտել ենք ու եկեղեցին տեսնեմ իրա, որտեղ իրա եկեղեցին ուրիշ ծայրում ա, մենք ուրիշ ծայրում էինք, ու ստացվեց, այդպես ստացվեց, որ իրա հետ հանդիպում, մի շաբաթ իրար հետ ենք անցկացրել, իրա կնոջ հետ եկել էր այդ քաղաքը, որով բոլորովս հավաքվել էինք այդ քաղաքում, հետո այնենց եղավ, որտեղից գնացի իրանց մոտ, իրանց եկեղեցի գնացի, որտեղ որ հիմա ինքը եկեղեցի ա, սկսե 1000 անդամ ունի, 2 տարի չի անցե, 2 տարի չկա, արդեն 1000 անդամ ունեն, 2 ծառայություն են անում, չի տեղավորվում դահլիճը, դահլիճը սրանից մի 2 անգամ մեծ դահլիճ ա, ու չի տեղավորվում, 2 անգամ անում են, հիմնականում ռուսախոսներ են, 1-2 հայ կին կային այդ եկեղեցի մեջ, մի անգամից եկան, մոտեցան, մեզ տարան հյուրասիրելու եւ այլն, դե մեր հայերը հայկականը ուրիշ է, գիտեք, եւ իհարկե ռուսներն էլ շատ ջերմ վերաբերվեցին, մոտեցան, իրանք դե տեսնելով Հովհ Արտուրին, իրանք պատկերացնում են ով ենք մենք արդեն, էլի շատ մեզ գնահատեցին իհարկե այնտեղ, ու ես գիտես ինչ կա, տեսա Հովհին իր աշխատանքը, այդ որ անում է, հետո տեսա իր ծրագիրը, հետո դրա հաջորդ օրը ամբողջ օրը իր հետ անցկացրեցինք, ես էի, Վահեներ Սիմոնյան եւ էլի մի միսիոներ էր մեր հետ, որը Ֆլորիդայում ապրում, բայց չէ, Սիեթլում ապրում, բայց Ֆլորիդայում նույնպես ունի տուն։ Ու գիտես ինքը երբ որ պատմում էր, խոսում էր ծրագրերից Հովհ Արտուրը, մտածում ես, ասում ես, լսի, ասում ես, այնքան գործ կա անելու փաստորեն, այնքան բան կա անելու Աստծո համար, իսկ մենք մտածում ենք, վայ, հոգնել եմ արդեն, վայ, բան, այս պայմաններում չեմ կարողանում աշխատեմ, ծառայեմ կամ գիտեմ, տարբեր բաներ ենք մտածում, բայց այնքան բան կա անելու Աստծո համար, սիրելիներ։ Լուրջ եմ ասում, իրոք շատ բան կա Աստծո համար անելու, ու սենց լիքսխավորված կարելի ասել, նույնիսկ այդ եկեղեցում, որ վեր կացա խոսք ասելու, ծվկայելու, ես ասի, գիտես ինչ կա, ես 50 անց եմ արիքով, բայց սենց եմ կարծում, որ մի 50 տարի էլ ոնց որ Աստված պետք է շնորհանի, որ կարանանք ծառայենք, ապրենք, հասցնենք անել տիրոջ գործերը։ Մի մտածի, եթե մեծ ես, մտածում ես արդեն դե ինչ ես կարող եմ անել, շատ բան կարող ենք անել մենք իրենց Աստծո համար, Աստծո գործերը իրոք շատ մեծ է։ Այնքան սենց նայում ես, հունցքը շատ է, մշակները քիչ է, դրա համար Քրիստոսի գալուստը այո մոտ է, բայց մենք եկեք ամեն մեկս էլ մեր տեղը գրանք, ոսի գալուսին, որ սենց ինքն էլ որ գա, սենց պարզ ճակատով գա ու
հաստատ մենք Քրիստոսի առաջ որ կանգնենք, ուրիշ ձև ենք կանգնելու։ Դա ժամանակ լինում է, ասենք մտածում ես, ասում ես, հեսա գնամ հովիվիս, մի հատ ասեմ, պատմեմ, չգիտեմ ինչ անեմ, մեկ է գնում ես հովիվի մոտ, ուզում ես բաներ ասես, ինչ որ բաներից խոսաս, պատմես, մեկ է տեսպես թեման փոխվում է, ուրիշ բաներից ես խոսում, ու դու հասկանում ես, որ բաներ կա, որ ավելի թանկ, ավելի կարևոր բան ներկա այս կյանքում, քան թե մաներ մուներ բաներ կամ չգիտեմ, մեզ Աստված բարձրացնում է սիրելն ես, այդ մաներ մուներ բաներից, բարձրացնում է վերև, ես կանգնած էի Հովիվ Արտուրի հետ եկեղեցում փառաբանություն էր գնում, ռուսերն էր այդ փառաբանությունը, ռուսներ էին փառաբանողները, բայց ոնց որ ինձ հարազատ տեղ լինեի, ոնց որ ինձ տան մեջ լինեի, հարազատ տեղ, ու գիտես ինչ, կանգնած եմ ու արցունքները գնում, ասում եմ մի րոպե, ես այդքան լացկան տղա չեմ, ես շատ չեմ լացում, էլի սովորաբար, ուտեղ ես կանգնած լացում ես, էլի կանգնած լացում ես, որտեղ երբ որ Աստված քեզ կտրում է շատ մաներ մուներ բաներից, ինձ չէր է, որ ամերիկանից տարել էր, ես էսենց ցնցված էի այդ ճոխությունով, ես իմ ինչով, չէ, ուղղակի այնտեղ, գիտես ինչ կա ժամանակ, որ Աստված սենց արժեքներ է դնում, ու քեզ հանում է մի քիչ վերև, ու դու տեսնում ես մաներ, մուներ, բաներ, սենց լացելով գալիս ես Աստծուն, ասում ես, Աստված ինչերի մասին եմ ես մտածում, կամ ինքը մտածում ես, ասում ես, Ամերիկա տեղ ես եկել, մեկը բերի մի բան դնի ջեբդ, լսի այնքան ցածր էր այդ ամեն ինչը, սենց որ մտածում ես, գիտես, նույնիսկ Ամերիկայում էլ իրանք կարիք ունեն, որ իրանց բերեն իրա գրպանը դնեն, ես չի, որ Ամերիկա է, ուրեմն, գիտես ինչ կամ, մեշոկով փողերը ավտոյի մեջ ման են գալիս, ու սենց մտածում ես, ասում ես, լավ ես ինչի հետևից ես ընկել, ինչեր ես մտածում, կամ ես ինչ մտքեր ա, կամ չգիտեմ, դուք ինձ հասկանում եք, չէ, ու հոգին, որ բարձրացնում ա այդ ամեն ինչից վերև, դու հասկանում ես, որ տիրոջը պետք ա սիրել առաջինը, որտև ինքը մեր հայրն ա, մենք իրա ես առաջինը իրա զավակն եմ, ինչ եմ ուզում, ումից ինչ եմ պահանջում, ես իրա զավակն եմ, ախր ինքը իմ հայրն ա, ով էլ որ ինձ չսիրի կամ բանչանի, իմ հայրը ինձ սիրում ա, այդքան է ինձ հերիք ա, ու սենց ես մտքերի մեջ սենց արցունքները գնում, ու գիտես ինչ կա, շատ բաներ փոխվում ա, իրոք կա այդպիսի բան, որ գնում ես մի ուրիշ երկիր հետ ես գալի, շատ բաներ փոխվում ա, Աստված ա դուք էլ գնաք գաք, ես ցանկանում եմ ամեն մեկիդ, իհարկե հնարավորության դեպքում գնաք ֆրակ գաք, չմնաք, ֆրակ գաք, այդպիսի տեղ էր, ճիշտ ա, ձեր աչքերին հիմա նայում եմ, մտած սենց աչքը, է, եղբայր ջան, սկի Սևանը չտեսանք, ես սարկանք ապրեցինք, դու ասում ես գնանք Ամերիկա գանք, ինչի չէ, կլինի, կլինի, չէ նեղվելու բան չկա, բայց Աստված կարա հաստատ քեզ այտենց այդ իրավիճակի մեջ բերի, որ դու իրականի սենց կտրվես ամեն սենց, այդ մաներ մուներ բաներից, չգիտեմ սենց ոնց որ մարդկային հարաբերություններից և բաներից, լուրջ լացում էի, կանգնած, ու պետք է բարձանայի բեմ, ու տենց համարձակ բարձացա, իհարկե չլացեց, սենց ոգևորված այսպես խոսացի, բայց որ նայում ես իրոք, էլի, չէ, ախր ավելի կարևոր բաներ կա այս կյանքում, արժեքներ կան ընտանիքի մեջ, ամենուր եք, որ մենք երբեմն բաց ենք թողում, բայց փառք ասում, որ մեծ Աստված ունենք, մեծ Աստված ունենք, ինքը ամեն մեկին, ստեղ ամեն մեկիդ հետա, գիտես ինչ հետաքրքիր, ամեն մեկիդ անգիր գիտի, ի դու քեզ չգիտես, այդ ինքը քեզ անգիր գիտի, քո միտքը, սրտիդ մեջի, մտածմունքները, այդ ամեն ինչ ինքը անգիր գիտի, ու այդքան այդ ուժեղ չի, բա լավ չի այդպես, որ ինքը քեզ անձամ գիտի, դուք ասես, բա որ գիտի, բա այս խնդիրը, այն խնդիրը, ախր ինքը նույնպես խնդիր լուծող ապարատ կամ հաստոց կամ մեքենա չի է, որ իրան նայենք այտենց, որ ախր եկել ենք Աստված քեզ մի հատ լուծի իմ խնդիրները, ինքը երբ որ այդ խնդիրները լուծում ա, ձեռի հետ բան էլ ա սովորացնում, եթե բան չէ սովորում, ուրեմն իզուր ա մեր ապրածը, գոնե դասեր քաղենք էս ամեն ինչից, ամեն, չգիտեմ, մի քիչ բարոյախերատական քարո ստացվեց, ոնց որ նախաբան ստացվեց ավելի շուտ, բայց քարոզ ունեմ իհարկե վերնագիր չեմ ասե իրանց, ես էլ կասկացում եմ մի քանի վերնագրի վրա, բայց ունենք ժամանակ, ուզում եմ մի քիչ խոսքից տեղ կարդանք, հա,
Եկեք բացենք Ղուկաս 18-րդ գլուխ, 10-րդ խոսքից։ Ղուկաս 18, 10-րդ խոսք։ Այդ մի պատմություն կա, որ 18-ի 10-ը։ Այո, երկու մարդ վերել են տաճարը աղոթք անելու, մեկը փարիսեցի, մյուսը մաքսավոր։ Այս պատմությունով է կարդացե։ Փարիսեցին եւ մաքսավորը։ Փարիսեցին այն ժամանակ դա ամենահոգևոր կերպարներից, դիտողներից մեկն էր։ Փարիսեցիներ, դպիրներ, հարգված մարդիկ էին հոգևոր աշխարհում։ Եվ այստեղ հանկարծ համեմատության մեջ է դեր, իսկ բանը մաքսավորը գիտեք ով է։ Մաքսավորը դա նա էր, որը որ փողերի հետ գործ ուներ, սիստեմի հետ գործ ուներ, այդ մաքսային սիստեմի հետ, ու իրանց ասում էին, որ իրանք բան են, ուրիշ ճանապարհով հարստանում են։ Եվ այստեղ գրած է, որ այդ երկուսը եկել էին տաճարը աղոթք անելու, ու այս երկուսի բնութագիրն է գրած։ Իհարկե փարիսեցու մասին գրած է, որ ինքը կանգնած էր երևի այնպես կենտրոնական տեղերից մեկում, ու խոսում էր Աստուն, պատում էր իր լավ գործերը, բարի գործերը։ Ատես ինչ ասում, ասում է, գոհանում եմ քեզանից, որ ես այն մեկի պես չեմ, հափշտակող, շնացող կամ ինչպես այս մաքսավորը։ Սենց երևի մտքով սենց հասկացնում էր, ասում էր, հարկ Աստու, ես այն մաքսավորի նման մեղավոր, շնացող, հափշտակ, այս դես ինչ վատ բաներ է ասում, ես մեկ-մեկ ուշադիր չէի կարդացել, հափշտակող, անիրավ, շնացող, ուզում ես հարց ասես, լավ, դու որտեղից գիտես իր մասին ես ամեն ինչը, որ ինքը այտենց շնացող, հափշտակող, անիրավ, նենց որ կարդում ես, չէ, մտածում ես, վերջ, ես մարդը դժողքի բաժին է, էլ են կոմ, սրանից են կոմ, էլ ինչ, դժողքի, լրիվ դժողքի բաժին, շնացող, հափշտակող, անիրավ, ես իմ երևի էլի նման բաներ, ու հիմա պատմում է իր մասին, շապ 13-12-րդ խոսք, շաբաթը երկու անգամ ծոմ եմ պահում, իմ բոլոր ստվածածքներից տասանորդ եմ տալիս, ու երևի էլի բաներ էր թվում, գիտես ինչ էր թվում փարիսեցին, նայ, ասում է, երկու անգամ ծոմ եմ պահում, ու իրանց օրենքներով, դու ուրեմն կա ծոմերի օրեր, որ դու եթե այդքան ծոմ օր ծոմ ես պահում, դու ուրեմն շատ հոգևոր ես, կամ էլ տես ասում է, տասանորդ եմ տալի, ուրեմն իրանց տասանորդները այն ժամանակ, մեր նման մի հատ տասանորդ չէր, երբ որ ինքը ստեղ ասում է, տասանորդ եմ տալիս, դու պետք է հասկանաս, որ ինքը մի քանի տասանորդներ էր տալիս, որտև հին ուխտում, օրինակ, հին ուխտում եղել է այս տեսակի տասանորդ բաների համար, կարիքավորների համար, մի քանի տեսակի տասանորդներ ա եղել, ու ինքը հպարտությամբ խոսում էր, ուզում էր հասկացներ, որ ինքը մեծ գումարներ ա տալիս, մեծ ողորմություններ ա անում, ծոմ եմ պահում երկու անգամ, ես եթե հին ուխտը բացեմ, իրանց օրենքը կարդամ, օրենքի մեջ ավելի շատ բան էր գրած, պետքա շաբաթը ես ինչը անես, այն ինչը անես, այս մյուսը անես, դրա համար շատ փարիսեցիների մասին գրած է, օրինակ լեռան քարոզը, որ բացում ես Քրիստոսի, ասում է, մի նմանվեք փարիսեցիներին, որտեղ իրանք բաներ կա անում են երևալու համար, գիտես ինչ կա, շատ ժամանակ ես այդ փարիսեցուն չեմ այդքան մեղադրում, որովհետև հա օրենքը պատվիրել է, ինքն էլ արել է, ով ասում, որ երևալու համար է անում, եթե ես ասենք փարիսեցի եմ, օրենքը ինձ ասում է, աղոթքները սենց եղնի, շատ աղոթի, շատ ծոմ պահի, շատ զոհաբերի, եւ այլը, եւ այլն, ես էլ պահում եմ, ու ինչ, մարդը կարող ասի, հլտես ցուցադրականն է անում, ես ինչ իմանամ, գիտես ինչ կա, այս պատմությունը ես այսպես եմ հասկանում, երբ որ դու մեկին դատում ես,
դու ինչ գիտես։ Օրինակ, նույն այդ փարիսեցին դատում էր մաքսավորին որպես վերջի մարդ, շնացող, չգիտեմ, անիրավ, ու հիմա ու հարց, դու ինչ գիտես իրա մասին։ Տես, ինքը իրա մասին կարծիք ուներ, բայց հիմա եկեք տեսնենք Աստծո կարծիքը այս երկուսի մասին։ Ես հետաքրքիր է Աստծո կարծիքը այս երկուսի մասին։ Այս կարծիքը այս երկու մասին, նայ։ Իսկ մաքսավորը հեռու կանգնած իր աչքերը չէր կամենում դեպի երկինքը բարձրացնել, այլ իր կուրծքը ծեծելով ասում էր. «Ով Աստված, ողորմի ինձ մեղավորիս»։ Ես այսպես եմ հասկանում։ Եկավ մաքսավորը եկեղեցի, հիրան ասեցին, «Ես ինչ կա, քո տեղը ընդեղա, վերջում ա»։ Ու ես իմ կարծիքով ինքը իրանցքի առաջ չի էլ բերել, որտեվ կարդալով այս պատմությունը ոնց ա իր վարկը, ասում ա վերև չէր էլ նայում։ Ես այսպես եմ կարող, ինքը եկել էր, անկյունում մի տեղ կանգնել էր, չէր էլ փորձում առաջանալ, բայց շատ հնարավոր ա, որ գիտես ինչ, ինքը ինչ-որ բարեգործություններ ա արել, բայց փող չի հնչացրել, փարիսեցին փող էր հնչացնում, բայց ինքը փող չէր հնչացնում, ու եկել էր խելոք կանգնել էր, ու փառք Աստծո, որ այդպես համեստեք է կանգնել էր, որովհետև Աստծո խոսքը ասում է, որ գնում ես տաճարը, առաջի շարքը մի վազի։ Հիմա ես չեմ խոսում այսօրվա առաջի շարք նստածների մասին, կամ թեկուզ Երևանում առաջի շարք նստածնողների մասին, կամ ինչ-որ մի եկեղեցու, հարցը դրա մեջ չի, խոսքը ասում է, երբ որ գնում ես միտեղ մի վազի առաջ, այլ կանգնի հետևում, երբ ես կգան, կբերեն, կպատվեն, կբերեն առաջ, օրինակ, չէ, աստվածաշնչյան պրինցիպը այդպիսին ա, դուք հասկանում եք ինձ, ես այսօր պրինցիպներից եմ խոսում, ես նկատի չունեմ ոչ մեկի, ես բան չեմ ուզում հասկացնեմ, ուղղակի պրինցիպներ կան, ու այս մարդը իրան ինչի վերջում ինքը, ես չկարդացի, չէ, մինչև վերջ, ինչի մաքսավորը տուն գնաց ավելի օրնված, քան թե փարիսեցին։ Պատմությունը ով գիտի, ոնց ա վերջանում։ Պատմությունը վերջանում այսպես։ Ասում եմ ձեզ, 14-րդ խոսք, ասում եմ ձեզ, թե սա, սան գիտես ով ա, մաքսավորը, այս մաք, ուրիշ տեղ գրած, ասում եմ ձեզ, թե այս մաքսավորը գնաց իր տունը արդարացված ավելի, քան թե ինքը իրան բարձրացնողը։ Ո՞վ էր այդ ինքը իրան բարձրացնողը։ Փարիսեցին, որտեվ ու շարունակում ասում ա, որով հետև ամեն ինքը իրան բարձրացնողը կխոնարհվի և իրան խոնարհեցնողը կբարձանա։ Ու ես ասեմ ձեզ 100% ելնելով իմ կյանքի փորձից, իրան խոնարհացնողը միշտ էլ բարձրացել ա։ Չէ, ես հլը չեմ տեսել մի դեպք, որ իրան խոնարհացնողը չի բարձրացել։ Կարող է պայտակ հլը մեզ թվում ա, թե չի, բայց ընդհանուր առմամբ իրան խոնարհացնողը միշտ էլ Աստված բարձրացրել ա։ Ես հովիվներ եմ տեսել, տարիներով ընկած վիճակ ա եղել, մեկ է օպ Աստված բարձրացրել ա։ Ստեղ պատմությունը նրա մասին ա, որ դու ոնց ես դատում ուրիշին, ինչ գիտես իրա կյանքը, ինչ գիտես իրա կյանքը, եթե համեմատում ենք, եկավ խոնարհությամբ կանգնեց հետևում, նույնիսկ գրած աչքերը վերև չէր բարձրացնում, ու իր աղոթքը հետևյալն էր, ների ինձ մեղավորիս, ճիշտ աղոթք էր, թե չէ, ինչ եք կարծում, ճիշտ աղոթք էր արե մաքսավորը։ Այո, ճիշտ աղոթքեր արել, որտեվ գրած է ինքը արդարացված ավելի գնաց իր տունը, քան թե, իսկ փարիսեցին սխալ աղոթքեր արել, ինչի, որովհետև փարիսեցին Աստծուն պատմել էր իր արածները, ու ոչ մի ապաշխարության խոսք, գիտես ինչ կա, այնպեսի տպավորությունը, որ միայն մաքսավորը կարիք ուներ ապաշխարելու, այդ փարիսեցին, այ ինքը ընդհանրապես ապաշխարելու կարիք չուներ, այ մաքսավորը ռեալ կարիք ուներ, ախ այդ մաքսավորը, այ ինքը հաստատ, հլը մի հատ մաքսավոր պատկերացրեք, կարում եք պատկերացնենք մաքսավորը, այ այդ մաքսավորը հաստատ կարիք ունի ապաշխարելու, բայց ես չէ, ուզում եմ ձեզ, չգիտեմ նորություն չի սա, ասեմ, որ մենք բոլորս էլ կարիք ունենք ապաշխարելու, կապ չունի ինչ ենք արել Աստծու համար, ինչ պաշտոն ենք գրավում, չգիտեմ ինչերի ենք հասել, ինչ բարձունքների ենք հասել, կամ ով ենք մենք, ամեն մեկը կարիք ունի ապաշխարության։ Որովհետև եթե չապաշխարենք, չապաշխարենք, հետո ինչ։
մեզ արդարացնենք, հետո ինչ, ես շատ եմ եղել, որ ասենք ինքս ինձ արդարացել եմ, կամ էլ մեկի հետ խորհրդատվություն եմ ունեցել, ինքը դրած իրան արդարացնում է, ինքը արդարացնում է, ես ուսում եմ էթիկայի կանոններից ելնելով, ես լսում եմ իր արդարացումը, ու մտքումս ասում եմ, քանի կոպեկ արժի քո արդարությունը, դու արդարանալու ես, բայց այս սենյակից արդարացված չես գնալու, այստեղ ասում է, գնաց այդ սենյակից, երկուսն է դուրս եկան գնացին տուն, այս մեկը նույնիսկ իր մասին սա է գրած, քո թարգմանության մեջ տենց էր գրած, գրածա սա ավելի արդարացված գնաց, սա որն է, անուն չունի, սա, այդ մարդը նույնիսկ անուն չունի, իսկ կարող է մեր մասին ասեն սրան կամ նրան ասեն, մենք վատը զգանք, ես մի անգամ մի եղբոր կրճատ անունը ասեցի, սենց արեց, ուժ վախեցա մի տեսակ, իմ Աբրահամ, իմ անունը երկար սենց է հանջում, իմ անունը չեմ ասի, իմ անունը սենց է, օրինակ ենթադրենք ժառնի սաղ էր իր անունը, զառնիշաղ, օրինակ, զառնիշաղ էր, ես իրան զառ ասեցի, կամ շաղ ասեցի, հետո ինչ, մի եղբոր էլ գիտեմ, էլի երկար անուն ունի, եկավ ինձ ասեց, ինձ գիտես ծառայող տղա էր, ասեց, ինձ ազատ կարակ այդ երեք տարով ասեք, ենթադրենք, չէ, ինչ է երկար անուն գիտեք հայերեն, հայերեն եմ ասում, հրեայերեն չեմ ասում, Արտավազդ, հա, ենթադրենք անունը Արտավազդ էր, ասեց, ինձ Արտո ասեք, Արտո էր, չէ, Արտո, Արտո ասեք ինձ, ըտենց էլ ասեց մարդը, ու ես հասկացա, որ ուժեղ մարդ ասա, մարդ, ով որ կարում է ընդունի այդ փաստը, որ գիտես ինչ կա, ես իմ ով չի ինքը, ուրեմն ուժեղ մարդ է ինքը, ու գիտես ինչ կա, իմ մոտ ցանկություն եկավ իրան իր անունով ասել, ես գնահատեցի, իսկ այնը, որ ասել էր ինձ հանկարծ երեք տարով չասեք, ես հասկացա, որ այստեղը իր մասին է, ով որ իրան բարձրացնի, Աստված իրան խո, իսկ ով որ իրան խոնարհեցնի, իսկ ինքը իրան խոնարհեցնողը կբարձանա, ու այդ բարձանալը ինչի է, որ պաշտոնով կբարձանա, այլ հոգևոր աշխարհում, այլ իր կյանքում այդ բարձության համապատասխան օրհնություններ էլ է գալիս, մենք ուզում ենք սկզբից օրհնությունը, բայց այդ բարձունքին հլը չենք ասել, հա, բնական ամ, օրնություն բոլորն են ուզում, բայց այդ բարձունքին հասնում ես, օրնությունը իրան կո հետևից գալիս է, իրան գալիս է այդ օրնությունը, ոչ թե մենք վազում ենք այդ օրնության հետևից ու այդ օրնությունը թե վերա առնում պախնում է, այլ մենք մեզ աստված բարձացնում է այստեղ գրացա կուրցքը ծեծելով, ես պատկերացնում եմ իրա վիճակը, գրացա կուրցքը ծեծելով ասում էր ողորմի ինձ մեղավորիս, չի խանգարի, որ մենք բոլորս էլ երբեմն այդ աղոտքը անենք, կապչունի ով ես, մեծ ես, փոքր ես, ավեսիմ, ոչ թե ընդհակառակը հիշացնենք Աստծուն մեր արածները, պետք է Աստված կհիշի, ինքը չի մոռացել, ինքը հաստատ հիշում է, իրա մոտ գրվում է այդ ամենը, ես ձեր մի անգամ Ստեփանավանում եմ ասել, կան գրքեր, ես հայտնությունում, երբ որ մի օր կարդացի գրքեր, մենք գիտենք մի գիրք, չէ՞ կյանքի գիրքը, որ անունները գրվում է, բայց հայտնությունում գրած էր գրքեր, ես ասի մի րոպե, այդ ինչ գրքեր է, եթե գրքեր է, մի գիրք չի, պաստորեն կյանքի գիրքը առանձին գիրք է, որ մենք գնանք երկինք այդ գիրքը առանձին է բերվելու, որը կոչվում է կյանքի բանը, որտեղ մեր անուններն են, չէ՞ գրված, այդ գիրքը առանձին է, մի ուրիշ տեղ էլ ուրիշ գրքեր են, դրանից հետո էլ ասելու են հլեր են գրքերը բերեք, ու ընտեղ երևալույա մեր գործերը, 100% բան եմ ասում սիրելներես, ես հիմա ուսմունքային ինչ-որ տատանումներ, շեղումներ չեմ տալիս, հոսք ասում է հավատքը առանց գործերի մեռած է, այդ նշանակում է, ու գործեր բառը ես շատ եմ հանդիպում, նորուխտում, ինում չէ, նորում, այդ նշանակում է հայտնությունն է խոսում դրա մասին, ու նույնպես գրած է, իրանք դատվեցին իրանց գործերով, այդ նույն հայտնության մեջ է գրած,
ու ես չեմ ուզում մա շեղվեմ իմ թեմայից, ուրեմն գրքեր կան, որտեղ գրվում է, ու փառք աստծո, ուրեմն եթե գրվում է, ես անհանգստանալու բան չունեմ, գրած է այնտեղ, ես անհանգստանում եմ, որ լավ բան գրվի, ոչ թե լավ գրած է, գրած է, մեկ է մի տեղ գրած է, որ այս ամեն ինչի հետ միասին, բայց իր կյանքում եղան սենց բաներ, ու որը որ ասեմ, փակի այդ էջը թող չկարդան, ոչ մեկը չի իմանան, մենք չենք կարա փակենք այդ էջերը, այ աստված կարա փակի, մի անգամ մի հայտնություն տվեցի, մեկ ասեց նենց ուժեղ հայտնություն է իր տվել, հո, այդ ես գրքից էի վերցել, ես անձնամբ չէի ստացել այդ հայտնությունը, ուրեմն սենց է, խոսքը սենց ասում, ով որ իր մեղքերը, իր այս կյանքում հակում է, ծածկում է իր արարքները, որ ոչ մեկը չտեսնի, ծածկում է, փակում է, աստված էլ երկնքում բացելու է, իսկ ով որ հիմա չի փակում, բացում է, ապաշխարում է, խոստովանում է, բերում է ճիշտ մարդկանց առաջ, ասում է աստված երկնքում, ես ինչ անելու, այսենց ծածկելու է, ով որ ես այդ տեղը տեսա, ասի հալելույա, ուրեմն ինձ ավելի է ձեր տալիս, որ վերևը ոչ թե բացվի ես այնտեղ հայտարակը լնեմ, այլ վերևը ընդհակառակը ծածկվի ու ինքը աստված է ծածկելու, որովհետև ես տեղ բացել եմ, որովհետև ես տեղ չեմ ինձ ասել, գիտես փարիսեցու աղոտք չեմ արել, որովհետև ես մաքսավորի նման հասկացել եմ, որ ինչ էլ որ անեմ, ով էլ լինեմ, մեւնույնն է, ես կարիք ունեմ ապաշխարության, կարիք ունեմ, որ ոնց որ այստեղ է գրած, ների ինձ Տեր, ողորմա ինձ Տեր, ների մեղավորիս, ես ավելի շատ կուզենայի ես քարոզի անունը դնեի, ողորմի ինձ մեղավորիս, քան թե դնեի, չգիտեմ, այնպիսի ուժեղ անուններ, մի տեղ կա Սաղմոսում, Սաղմոս 19-ը, 12, ով է իմանում իր սխալմունքները, ծածուկ սխալմունքներից ես էլ Սուրբ արա ինձ Տեր, մի ուրիշ թարգմանությում գրած ասմա, ով գիտի իր սխալմունքները, ու նույնիսկ գրած ասմա, մի գուցե ծածուկ սխալները ես ունեմ, որ ես էլ ինքս չգիտեմ, դրա համար Տեր ինձ ազատի այդ ամեն ինչից, մի քիչ ավելի բացատրական ես գրեցի, որտեղ ստեղ գրած է Սուրբ արային, Սուրբ արան ավելի խիստ է, սրբությունը մի բան է, որը որ մենք մեկ-մեկ խաղ ենք անում դրա հետ, խաղ ենք անում բարձ բունի մաստով, բարձր ծառայողից սկսած մինչև փոքր ծառայող, խաղ անում սրբության հետ, ու ես զարմանում եմ մեկ-մեկ ոնց աստված մեզ միանգամից չի վերա, որտև հին ուխտում սրբության հետ խաղանողներին ես ձեր մոտ եմ քարոզի այդպիսի բաներ, երկինքը բացվում էր, մտնում էին մեջը, սրբության կանոններ կան, սրբության դրվածքներ կան, այս եկեղեցում կան սրբության դրվածքներ, մեկը կպավ ես եկեղեցուն աստծու բիբլիան է կպնելու, ես ինքս տեսել եմ այնքան բաներ, որ մեկը կպել է աստծու զավակին, անիծվել է, բաթ բաներ է եղել, որտեղ աստու զավակին է կպե, աստու բիբին է կպե, սրբության դրվածքներ կա, բայց իրա տան մեջ մենք նույնպես պետք է գիտես ինչ լինենք, վրնենց չի, որ այդ սրբությունը մենակ, ով որ խախտեց սրբությունը մենակ դրսինների համար է, որ կվնասվի, ներսիններն է կվնասվեն, եթե սրբությունը խախտենք, ըստեղ այդ բառը ինձ վախեցնում է, Սուրբ արա ինձ Տեր, ոչ թե մենակ ազատի ինձ այդ սխալներից, որտեղ բաներ կա, մենք ինքներս է չգիտենք, մենք ինքներս է չգիտենք, որ մեր մեջ այդ սխալները, այդ բաները կա, ես հիշում եմ մի եղբայր ինձ եկավ ասեց, Հովիվ ջան, ասեց, թույլ եմ տալի, սխալներս տեսնես, ինձ ասա, ես էլ անխելք Հովիվ, նոր էի դարը Հովիվ, բռնեցի սխալները երեսին ասեցի, դուք ասես անխելք, ինչի անխելք, եվ որոտև դշնամի դարանք դրանից հետո, ես դուք ասես հիմա ավելի խելացի ես, հա, այսքան էլ չես ասում, չէ, իհարկե հիմա մենք սոցորտանավարի խոսում ենք,
Բայց ես ախր չէ որ ինքն էր ինձ ասե ասա սխալները։ Ինքն էր չի առաջարկել։ Ուղղակի բանը նրանում է որ ես նախ ասելուց առաջ պետքա իր համար աղոթեի։ Ես պետքա ստանայի հոգուց ասեմ թե չէ, որտեվ ասելուց մենք լարի ասեմ։ Լարի ինձ կասեմ դու էլ կիմանաս, չիմացածն էլ կիմանաս։ Մի բան էլ ավել կասեմ։ Դրա համար հիմա ուրիշ ձև, ոչ թե չեմ ասում, ուրիշ ձև եմ ասում։ Էլի եմ ասում, բայց ուրիշ ձև։ Ես գիտեմ, որ ես լսում եմ մեկի մասին, միանգամից առաջի բանը իմ մեջ արթնանում է, աղոթ ենք անում իր համար։ Իր համար աղոթ ենք անում, հետո նոր մտածում ենք ինչ անենք։ Բայց մյուս կողմից դուրս եկել էր, որ եկեք խոստովանել էր, որ բան արա, Հովիվ ջան, ասա իմ սխալները։ Ես իմ վրա գնացի, ասի, ես երբևիցե կգնամ իմ Հովիվին այդպես բան կասեմ, ասեմ, Հովիվ ջան, ուսուցիչ մարդ եմ, քարոզիչ մարդ եմ, չգիտեմ, մարդկանց եք ինձ վստահե, հենց տեսնեք սխալ եմ, միանգամից արի ինձ ասա, որտեվ դրա մեջ մեծություն կա, դու պատկերացնում ես, մաքուր ես աշխատում։ Ես նույնպես գնահատվում է ծառայողի ու ավակի մաքրությունը, որովհետև Հովիվը, գլխավոր Հովիվը ինքը վստահում է, ինքը հայրական սիրտ ունի ու ինքը վստահում է, բայց ծառայողը ինքը իրան մեկ-մեկ պետք է հաշիվ տա։ Ասի, կարող է ես սխալ եմ ղեկավարում կամ սխալներ եմ անում կամ չգիտեմ, թույլ եմ ինձ տալի ուրիշների կյանքի հետ խաղում եմ կամ չգիտեմ։ Ու գնամ ասեմ, հենց տեսնես ուղի ինձ։ Մեծ ես տեսա որ չեմ կարա։ Չեմ կարա գնամ ասեմ, որ Հովին ինձ ուղի։ Ու հոգին ինձ ենց արես, չես կարա գնաս, ուրեմն ուշադիր եղի, հոգին ա քեզ ուղելու։ Ուշադիր եղի, որ պատրաստ լինես, որ հոգին որ ասի, այդ ժամանակ գոնե փոխվես։ Ասի պատրաստ եմ, այ հոգին թող ասի։ Հոգին պատրաստ եմ, թող հոգին ասի, ու ես տեսնում եմ, որ հոգին ասում ա, ու հոգին ինձ տեղեր ա ասում, կամ մեկ-մեկ ինձ մարդկանց միջոցով ա ասում, որ ինձ ցածր են, թե պաշտոնով, թե ամեն ինչով, թե չգիտեմ, ուրիշ գաղտնիք ասեմ, կնոջս ականջը չլսի, կնոջս միջոցով է ասում։ Արա նույնպես նա քննադատի իմ քարոզները, բայց ինչ-որ մեկը, որ չի քարոզում, ինձ քննադատում է։ Ոնց կարա, որ մեկը, որ քեզ չի քարոզում, քեզ քննադատի։ Բայց արի ուտես, որ ինքը չի է, Սուրբ Հոգին է։ Ոնց կարա, ինչ-որ մեկը, որը, որ իմ չափ առած չունի, հանկարծ ինձ գա քննադատի։ Հլը իմ հլը արիստե հլը դնենք կշրքին, հլը իմ արածները, դու հլը հարցրա, ես ով եմ, դու ով ես։ Ու հլը կշրքի վրա դնենք։ Ու միած ստուգենք։ Սիրելիս, ոչ թե մարդն ա ասում, հոգին ա ասում, ես խոստացել էի հոգուն, որ հոգին թող ասի, մարդը չասի։ Ու հոգին լավ գիտի ու միջոցով, ոնց, ինչ պարագաներով, ուղղակի ես ստեղ հարցը իմն ա գալիս արդեն։ Ո՞վ ա իմանում իր սխալները կամ ծածուկ սխալները, ով է իմ, ասորին մենք չգիտենք շատ բաներ, բայց մենք գիտես ինքան վստահ ենք, ինքան վստահ ենք, որ չէ, բա ոնց, չէ, մեկը եկավ զգուշացրեց, ասի, ինչ ա խոսում, իմ հետ այդ բանը չի պատահի, մեկը հետո պատահում ա, ասում ես, բա ինչի չզգուշացրեցիք, բայց մարդիկ զգուշացրել էին, հասկացրել էին, ասել էին, մի եկեղեցի գնացի, ինձ խոսքը շատ շուտվա բան եմ պատմում, խոսքը բայց գնաց, որ զգուշ եղեք հոգին, զգուշ եղեք, որ ինչ-որ սատանան խառնելու է մի բան իրար, ու խփելու է ոմանց, ու մարդիկ մտոցություն ասին, դա մեր հետ չի պատահի, բայց այդպես էլ եղավ։ Զգուշացումներ միշտ էլ կան, ու եթե չկան էլ, գոնե մենք ինքներս մեզ մաքսավորի նման ապաշխարության այդ հոգին, որտեվ հաստատ ամեն մեկս կարիք ունենք ապաշխարելու, կամ ես Սաղմոսը գրողի նման, ծածուկ սխալներիցս Սուրբ արա ինձ, Տեր, ինձ կամ ազատի, կամ խոս, գիտես ինչ կա, բաներ կա, մենք չգիտենք, կարող է մեր մեջ կա, մենք չգիտենք, արտադիր չի դիմացինը գա ասի, մենք նախորոք մաքրենք մեր սրտերը, նախորոք զգուշանանք, պաշտոնս բարձացել է, ավելի զգուշ պետք է ալնեմ, չգիտեմ, ինձ բերեցին առաջ նստացրեցին, ավելի ուշադիր պետք է լինեմ, ինձ ես խմբի մեջ դրեցին, ավելի ուշադիր պետք է լինեմ, այս բանը վստահեցին, նտածեմ ասեմ, մի ոպե ես, բայց սկի դրան արժանի չէ, վստահեցին, ուրեմն ես զգուշ պետք է լինեմ, ես ինքս իմ կյանքում մենքան եմ տեսել Հովիվներ, որոնք արդեն դարել են Հովիվներ, բայց ժամանակին դեռ Հովիվ չէին,
իրանց վերաբերմունքը, իրան մի փոքր մի բան տալիս էիր, իրանք ինենց էին բանանում ու գնահատում այդ բանը, զգուշությամբ վախենալով, զգում ես, որ սրբության հետ գործ ունի։ Ու դու հետո տեսնում ես այդ մարդուն Աստվածա բարձրացնում։ Անգամ էլի այդ տարիներն էր, կոնֆերանսի էինք մասնակցում, գնացել ենք բոլոր եկեղեցիների կային, Ռուբիկ Թումանյանի միաբանությունը, Ռաֆայել Գրիգորյանի միասնությունը, կոնֆերանս աստիճանների վրա համալիրն էր, որտեղ էր, դուրս ենք եկել աստիճանների վրա կանգնած ենք, մեկ է Ռաֆայել Գրիգորյանը, իր օգնական հորիների հետ մոտովս անցնում է, ու ինձ տեսավ ինքը առաջինը, փոխանակ ես բարև եմ ինքը, սենց արեց, ես քեզ ճանաչում եմ, Ռաֆայել Գրիգորյանը, որ ասեց, ես քեզ ճանաչում եմ, 27-28 տարեկան տղա եմ, ես էլ հո գիտեմ, մենք բոլորս հո գիտենք ով Ռաֆայել Գրիգորյանը, մեկ է սենց ինքը, ու գնաց, մեջս մի տեսակ զգացի, սենց եմ ելնում, Ja, Ռաֆայել Գրիգորյանն ինձ ճանաչում է, դու հասկանում ես, ինչեր է մտքերովդ անցնում, ու մեկ էլ, պետք է գիտես ինչ, մեկը գար ու ինձ ասեր, հլը հանգստացի, այդ դու պետք է Ռաֆայել Գրիգորյանին ճանաչես, ու մոտենաս իրան ասես, գիտես ինչ կա, Փառք Աստծո ձեր համար, որ սենց հետք եք թողել, ես էլ այսօր դաշտ ունեմ ծառայելու, իսկ Ռաֆայել Գրիգորյանն էլ մայքն ա եղել, որ աղոթել է իմ նմանների համար, որ հայտնվեն սենց համարցակ երիտասարդներ, ճղեն դևերին, դպրոցներ կազմակերպեն, տարեցեն ավետարանը, արթնություններ անեն, ու ինքը ինձ տեսել էր, ու գիտեր, ինքը ուրախանում էր, երևի որ ես իր աղոթքի պատասխանն եմ, իսկ ես գիտես ինչ էի մտածում, փոխանակ մտածեմ, որ ես էս մարդու շնորհիվ եմ, որ ստե կանգնած եմ, իր աղոթքի պատասխանն եմ, Ռաֆայել Գրիգորյանը ինձ ճանաչում է, ու մի քանի տարի է դոզայի տակ էի, մի 4 տարի, հետո ինձ թազա դոզա էր պետք։ Գիտեք ինչի եմ ես պատմում ես ամեն ինչը, որ գիտես հասկանանք, որ ամեն մեկս էլ կարիքը ունենք, որ գիտես ինչ, մենք ինքներս մեզ խոնարհեցնենք, ոչ թե ինչ-որ մեկը գա մեզ խոնարհեցնի, ես որոշում եմ կայացրել, ոչ մեկը թող ինձ չգա խոնարհեցնի, դուրը ես ընդհանրապես իմ բնավորությամբ ազատ մարդ եմ, չեմ սիրում, որ ինձ կինը սա խոսում, այն մյուսն է, Պողոսն է խոսում, չգիտեմ, դա հագնվի, սառը հագնվի, շատ խորը չլողանաս, ես մար սիրում եմ խորը լողանամ, խորը չգնաս, չգիտեմ, այն մյուսը ասում է, ճիշտ քարոզի, ուսմունքները քեզ հետևի, չգիտեմ, ճիշտ հագնվի, այս մյուսը, այն մյուսը, ես ազատ սիրող մարդ եմ, բայց այդ ամեն ինչ գիտես ինձ, ինձ ստիպում է, որ ես խոնարհվեմ, ենթարկվեմ, հնազանդվեմ, ես որոշում եմ կայացրել, ես եմ ինձ խոնարհացնելու, ես եմ խոնարհեցնելու, որպեսզի ուրիշը ինձ ստիպված չլինի խոնարհացնի, որպեսզի ուրիշը ստիպված ինձ չհնազանդեցնի, կամ իրավիճակները կյանքի ինձ չհնազանդեցնեն ու խոնարհեցնեն, ես եմ խոնարհվում, ես եմ առաջինը խոնարհվում, ես եմ թույլ տալիս, որ խայտառակ լինեմ, քան թե հետո ուրիշ ձևով խայտառակ լինեմ, ես եմ թույլ տալիս, որ ինձ քննադատեն, ես գիտեմ, նստած իմ մասին բամբասում են, ես օրնում եմ իրանց, նույնիսկ ես հոգով կարամ զգամ, ով իմ մասին ինչ է խոսում, դուք էլ չէ, 100%, ես ասում եմ օրնի իրանց Աստված, դրանք իմ ուսուցիչներն են, դրանք խմբեր են, դրանք մարդիկ են, դրանք անհատներ են, դրանք իրավիճակներն են, որ ինձ հնազանդեցնում են, սովորում են հնազանդեցնել ու ինձ ծածուկ սխալներից է սուրբ են անում, ու ես գիտեմ, որ այդ սրբության հետև օրնություն կա, իմ համար մեհ հետաքրքիր չի, ով է, ինչ է, ինչացույ է, իրավիճակ է, ես իմ ինչ է, զրկվեցի, դու ես տեղ զրկվեցի, իրանք օգտվեցին, ես զրկվեցի, գիտեք էդ ինչ է, հա-հա-հա, սմայլիկի տեսակա, ջայլները գիտեն, հա-հա-հա, այդ հլը հարց է, ով զրկվեց, իսկ ով օգտվեց, և բոլորը հոգոց քաշեցին։ Ստեղ շարունակեմ, մի երկու բան էլ կա, Գաղատացից 3, երևի մեկից, հա, առաջի, հա, ով անմիտ գաղատացիներ, ով կախարդեց ձեզ, որ ճշմարտությունը չնազանդեք, ստեղ հետաքրիր բան է գրում Պողոս Առաքյալը Գաղատացի եկեղեցիների մասին, ասում ով կախարդեց ձեզ, օհո,
Իրենց կախարդությունը ու եկեղեցին, նրանք տարբեր հերրու բաներ են։ Ինչ կախարդություն։ Մենք հերրու ենք այդ տերմինից։ Մենք կախարդության հետ ու կախարդների հետ ընդհանրապես գործ չունենք։ Բայց այստեղ գրած է ով կախարդեց։ Այդ եկեղեցուն փաստորեն ինչ որ մեկը կախարդել էր։ Ով կախարդեց։ Ու գիտես ինչ կա, ինչ որ բան էր եղել։ Գրած է որ չհնազանդվեք ճշմարտությանը։ Գիտես ինչ կա։ Ճշմարտությանը բոլորն են պարտավոր հնազանդվեն։ Ով ուզում է լինի, ինչ պաշտոնի մարդ ուզում է լինի։ Ճշմարտությանը, իսկ ճշմարտությունը մեկն է։ Չկա մի քանի ճշմարտություն։ Մեկն է, ասում ով կախարդեց, որ չհնազանդվեք ճշմարտությանը։ Սա ամենավտանգավոր բանն է, որ ասենք թե մենք հանկարծ ճշմարտությանը չհնազանդվենք ու կառուցենք մեր սեփական ճշմարտությունները։ Դա շատ վտանգավոր է, որտեվ կախարդելու հետևանք է սա։ Եվ դրա շարունակությունը ստեղտես ասում է այդքան անմիտ եք, երրորդ խոսք։ Այդքան անմիտ եք, հոգով սկսեցիք հիմա մարմնով եք վերջանում։ Ես ախոսում եմ իմ նման ծառայողների մասին, որտեվ ես հələ չեմ ավարտել, բայց ես գում եմ, որ մոտիկ եմ ավելի շատ ավարտին, քան թե սկզբին։ Իմ նման ծառայողը չի կարա ասի նոր եմ սկսում։ Ես ընդհակառակ, ես քաշ գիտակցում եմ, որ ես դեպի գնում եմ դեպի ավարտին, հիմա քան տարի քաշի չգիտեմ, բայց իմ սկիզբը շատ շուտվանից արդեն եղե, հիմա թազա սկիզբ չկա։ Ես ինձ նույնպես ուզում եմ մտցնեմ դրա մեջ, որ թազա սկիզբը ո՞րն է իմ համար, ո՞ թազա չեմ ամուսնանալու, ո՞ թազա դեկան չեմ դառնալու, ո՞ թազա չգիտեմ, եկեղեցի չեմ մանգալու իմ համար, մեկ-մեկ մտածում ես ասում ես, հա ասենք թե ծառայությունը թանձնեցիր, ո՞ր եկեղեցի ես գնալու։ Իմ վրա եմ ես ոչ մեկին բան չի, ես իմ վրա եմ վերցնում։ Ծառայությունս հանձնեցի։ Ո՞ր եկեղեցի եմ ես գնալու։ Ես գիտի ես ընտրել եմ եկեղեցին։ Ես հիմա թազա ինձ եկեղեցի եմ մանգալու։ Ես նոր բաներ չէ ինձ մանգամ։ Ես գիտես հիմիկվանից ինձ հնազանդացնում եմ։ Ես ավելի լավ ինձ մցնեմ ճիշտ տեղը, քան թե ինչ որ մեկը փորձի ինձ տեղավորի։ Պետք չի որ ինչ որ մեկը ինձ տեղավորի, ես եմ ինձ տեղավորում։ Ու այստեղ գրած է, որ տես ասում է, որ մարմնով եք վերջացնում, այդքան նեղություններ զուրտեղը կրեցիք, ես չեմ ուզում նեղությունները զուրտեղը լինի։ Ես չեմ ուզում, հաստատ չեմ ուզում։ Ես գիտեմ, որ իզուր չի, արդեն իզուր չի։ Ուղղակի ես հանկարծ անխելք բաներ թույլ չտամ ինձ։ Անմիտ, գրած անմիտ, հանկարծ անմիտ չդառնամ, նայում եմ մեծ ինչ-որ շարժման հեղինակավոր առաջնորդա, գնաց դառավ, ես իմ ուրիշ հավատք։ Նայում եմ ես իմ ինչ, չեմ քննադատում, ես չեմ դատում, որ ինքս չդատվեմ։ Ես իմ ինչ-որ մի եկեղեցու հովիվը մեկ է տեսնում եմ, անմիտություն արեց, գնաց ես իմ փոխարինեց այդ իր եղած այն ինչի, որ հասել էր, ինչ-որ միած ես իմ ինչի հետ, ընկավ մեղքի մեջ, ինչ-որ ռոպեական հաճույքների հետ փոխեց։ Գիտես ինչ, մենք մեկ-մեկ մեզ բաց ենք թողում, դե մարդ եմ էլի վերջապես։ Ո՞վ ասել, որ մարդ եմ։ Ես արդեն Մաստո զավակ եմ, ոչ թե մարդ եմ։ Ես արդեն իմը չեմ, ես արդեն էլ իմը չեմ, ես չկամ։ Չնայած, որ հլա Աստված չի վերցրել, շատ բաներ թողել է իմ մոտ, ու պետք էլ չի վերցնի։ Բայց ես ինձ, գիտես ինչ եմ անում, այն Սաղմոսի տեղը հիշում եք, հաջորդ տեղը գրած է Գաղատացից 5-րդ գլուխ, եթե մի երկու գլուխ ենք ում գնաս, 5-րդ գլխի 7-րդ խոսքից։ Լավ էիք վազում, ձեզով ետ կանգնացրեց, որ չհնազանդվեք ճշմարտությանը։ Այդ համոզումը նրանից չի, որ ձեզ կանչեց, մի քիչ խմորը զանգվածը խմորեցնում է ամբողջը, եւ այլն։ Այստեղ էս վազել բառնա դուրս եկել։ Լավ էիք վազում։ Մանավանդ ովքեր վազում են, ես ուզում եմ ասեմ, որ զգուշ պետք է լինենք վազողները, որովհետև վազողների վրա հատուկ փորձություն ու հարցակումներ կան։ Լավ էիք վազումը խոսում է նրա մասին, ու գրածը լավ էիք վազում, ձեզով ետ կանգնացրեց, որովհետև Պողոս առաքյալը նույնպես ասում է, մրցավազքը, չէ, վրցավազքի հետ է համեմատում, մի հոգի է հասնում։ Փառք Աստծո, որ մեր դեպքում մի մրցանակ չի։ Մենք բոլորս վազում ենք, ու ամեն մեկս մեր մրցանակի հետևից ենք վազում, ոչ թե ուրիշինի։
սպորտի մեջ սպորտի ձևեր կան, որ իրանք վազում են բոլորը այդ մի գավաթի համար։ Մի հա ընդամենը մի գավաթ է։ Բայց բոլորը վազում են այդ մի, իսկ մեր դեպքում մի գավաթ չի։ Մեր դեպքում մեր վարձքը տարբեր է, ամեն մեկինը տարբեր է։ Ես կարամ հերթով ձեզ ամեն մեկի կանգնացնեմ անունով ասեմ Լուսինե օրինակ, քո վարձքը ուրիշ է, նույնը չի։ Քո վարձքը լրիվ ուրիշ է։ Հույրիկին ասեմ։ Քո վարձքը նման չի ոչ մեկի վարձքին, քուն ուրիշ է։ Ու ոչ մեկը չի կարա քո վարձքը վերցնի, որտեղ դա քոնն է։ Ուստեղ ուղղակի գրած ասում է՝ լավ էիք վազում, ով ձեզ կանգնացրեց, սա զգուշացնում է մեզ։ Ես ինձին վրա եմ վերցնում, ես մտածում եմ, ասում եմ, վազողներից մեկը ես եմ։ Ես տեսնում եմ այնքան բան կա, որ ինձ ուզում է կանգնացնի։ Մեկ-մեկ սենց ոչ թե ուզում ես էլ չվազես, այլ ուզում ես այդ բանը տե, հագուստ վայր դնես, չէ՞, որ վազող ունի իր հագուստը, չէ՞, սպորտի մեջ տարբեր հագուստներ կան, ուզում ես այդ ամեն ինչը վայր դնես, բայց դու տեսնում ես, հասկանում ես, որ Աստված քո համար իր ողորմությունը, իր սերը, իր շնորհքը այնքան մեծ է։ Ձեզ վրա հույս ունեմ Տերովը, որ ուրիշ բան չեք մտածի, և ձեզ խռովեցնողը դատապարտություն կքաշե, ով որ էլ որ լինի։ Կա եղբայրներին կռվացնող, մենք գիտենք Աստուծո խոսքը ասում է, Սատանան, որ օր ու բուն չորախոսում է եղբայրների դեմ։ Կան ուժեր հոգևոր, որոնք որ գիտես, մենք շատ ժամանակ ինչ-որ մեկի մասին խոսում ենք, մտածում ենք ինչ-որ մի բան մեր հանդեպ արել այդ մեկը, բայց այդ մեկն էլ նստած մտածում է, որ ուրիշն էլ իր հանդեպ արել։ Այսինքն ամեն մեկը ոնց որ վերցնում ես, իր հոգսն ունի։ Ուստեղ ինչ է տեղի ունենում։ Ամեն մեկը իր հոգսը ունի, իսկ արդար դատավորը ինչ է ասում։ Իսկ արդար դատավորը ասում է, տղեկ, ասում է, նայեմ, ասում է, տղեկ, այս ինչ է, Աստու գործը կանգնել է, վազքը, այնտեղ մրցանակը, պետք է վազել, պետք է չհանձնվել, դուք ինչի մասին եք խոսում։ Բա ինչ է պետք մեզ անել, պետք է ապաշխարել, ոնց որ գրած էր։ Փարիսեցին, եկեք ոտքի կանգնենք, հա, խնդրում եմ, թող փառավարության խումբը գա, ես գում եմ իմ հոգում, որ մենք կարիք ունենք, որ Աստու հոգին իրականում մեզ օգնի, որ հանկարծ մենք չկանգնենք, չկանգնենք, որովհետև կեսը անցել ենք ճանապարհի, ճանապարհի կեսը անցած է, ու այնքան վատ կլինի, որ կեսից հանձնվենք։ Ես հաստատ գիտեմ, որ Աստված կարա լուծի ամեն խնդիր, ամեն խնդիր կարա լուծի։ Դուք ասես, բա մարդը եկեք գիտես ինչ, եկեք կենտրոնանանք Աստծու վրա, կենտրոնանանք Աստծու վրա միայն։ Ամեն մեկս էլ մեր բաժինը ունենք։ Աստված խոսացել է, մենք չենք լսել, 100%, եթե մի բան եղել է, ուրեմն Աստված խոսացել է, մենք չենք լսել։ Աստված զգուշացրել է, մենք չենք լսել։ Ես չեմ հավատում, որ Աստված չի զգուշացնում, չի խոսում, հոգին զգուշացրել է, հոգին խոսացել է։ Մենք շատ ժամանակ չենք ուզում, որ մարդը ասի, բայց գոնե հոգու ասածը լսենք։ Մի բան ենք արել, հոգին հաստատ հանդիմանում է, ասեմ ձեզ, սիրելիներս, հոգին հանդիմանում է, եթե ես սխալ տեղ եմ նայում, մեջս գիտես ինչ, կարմիր լույսի նման մի բան վառում է, թող ինձ մեկը չասի, ես չհասկացա ոնց մեղանչեցի, որովհետև մինչև այդ մեջս գալիս է, նայում եմ սխալ տեղ, ստեղը ստրփում է, ուզում եմ մի հատ մի բան անեմ, ձեռս գցում եմ ու մեջս գալիս է, հասկանում ես, այդ զգուշացումը գալիս է, ինչ որ մեկը արդարացրել էր, ասել էր, ես չհասկացա ոնց մեղք գործեցի, չհասկացա, լավ, չհասկացար, կներվես, դատարանում էլ աֆեկտիվ միջակով, երբ որ հանցագործը մի բան անում է, կոչվում է աֆեկտիվ կարգավիճակ ու ներվում է, հասկացան, կներվի, բայց ստեղ հո մի բան ասում է,
չարախոսեցի մեկի մասին, բամբասեցի մեկի մասին, չար նայվածքով նայեցի, ստեղ մի բան ասում է, սիրելիս չի կարա չասի, նստած են խմբով մեկի մասին բամբասում էինք մի օր, ու բոլորիս մեջ այդ հանդիմանությունը գալիս էր, որ տղեք նստած բամբասում եք, ու ոչ մեկը չեր ուզում խոստովաներ, որ բամբասում ենք, ու մեկը հանկարծ սենց արեց, ասեց, կարողա չարժի, որ սենց խոսում ենք, այն մեկը սենց արեց, ասեց, հա բայց մենք չենք բամբասում, բայց իրեն ոչ մեկը չեր ասա, որ մի բամբասում, մենք չենք բամբասում, մենք ճիշտն ենք խոսում, ին քանի կոպեկ, ուզում եմ ինձ խնդրեմ ճիշտ հասկացեք, քանի կոպեկ արժի մեր ճիշտը, մեկ-մեկ այդ ճիշտը ավելի թանկ է նստում, քան թե մենք մտածում ենք, քանի կոպեկ արժի այդ ճշմարտությունը, ես պետք է ճիշտ ասեմ, պետք է ճիշտ ասեմ, շփեմ ճակատին, չգիտեմ, պորտ, մեր հայերենում լիքը բարեր կա, շփեմ ճակատին, մեկ, պորտը դնեմ տեղը երկու, էլ ինչ կա, հա, ասով զրո անեմ, էլ ինչ անեմ, լիքը բաներ կա, որ սենց խոսացնեմ, կարող ավելի շատ կա, քան թե մենք գիտենք, հետո ինչ, քանի կոպեկ արժի այդ քո ճիշտը, հել հլա աստու աշկերով նայի, տես ինչ արժի, հաբա ինչ անենք, դեկան ճան, հովիվ ճան, եղբայր ճան, ճիշտը չխոսանք, ճիշտը չասենք, ստասկա դմպոց անենք գնա, ես նորից եմ կրկնում, եթե մեկի մասին սրտացավություն չունեմ, առաջերդին չեմ աղոթելու իր համար, կամ մեկին կամ մի քանիսին, ավելավ ես ոչ մի բան չասեմ, ավելավ ես գնամ սկզբից աղոթեմ, գնամ աղոթեմ ու երբ որ իրավիճակները փոխվի իմ աղոթքի շնորհիվ, մեջս էլ մի քիչ փակվեմ, ասեմ, հլո տեսոր իմ աղոթքով բանա փոխվում, փաստորեն եղանակ եմ փոխում ես իմ աղոթքով,